Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության հայտարարությունը Եվրախորհրդարանի կողմէ հայքերիներու վերապերյալ փանացեւի ընդունու բաբացույցնէ խնդիրի համամարտկային նշանակութեան։ Օթային հարցակումներ Արեմտյան Հայաստանի պատմանի եւ շրջանակի շրջաններուն մեջ։ Մոսկվան կողմէ Արցախի եւ Հարագի շրջաններուն մեջ ՅՈՒՆԵՍԿՕ առաքելութեան գազմագերպմանը Զախարովա։ Լարված իրավիճակ Աֆրինի շրջանին, ոչնչացած է 11 վարձկան և 3 թուրք զինվորական։ Արեմտյան Հայաստանի բնության հրաշալիքները, Վանի դրավերդիները։ Արեմտյան Հայաստանի դերսիմն անկին մեջ կշարունակվին անդարային հրթեհները։ Ճարտարապետություն երկու աշխարհներու և երկու տարաշրջաններու միջև։ 2021 թվականի մայիսի 20-ին Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պատրաստ կլինի Ադրբեջանի հետ փաստաթուղթը ստորագրել սահմաններ ու սահմանազատման և գծանշման վերաբերյալ։ Ցանկացած փաստաթուղթ, որը հաշվի չի առնել Հայաստանի տարածքին Արցախի տարածքային ամբողջականությունը, միջազգային իրավունքին և հայ ժողովրդին կհագասե իր պատմության և ապագայի նկարդումներու թեմաուված փաստաթուղթ է։ Արեմտյան Հայաստանի կառավարությունը սույն և հետաքաբարակային անվավեր կճանաչի ցանկացած փաստաթուղթ կամ գործողություն, որը ստորագրած է Հայաստանի Հանրապետության Վարչապետի պաշտոնակատար կամ նշված Հանրապետության այլ ներկայացուցիչ, որը հաշվի չառներ 1920 թվականի Հայաստանի կարգավիճակը Սևրի պայմանագրի 92-րդ հոդվածի, Հայաստանի Հանրապետության սահմանադրության հիման վրա և չիթադապար դերմարտկության թեմաուված հանցագործությունները և Ադրբեջանի կողմէ իրականացված ռազմական հանցագործությունները հայ ժողովրդի թեմ։ Արեմտյան Հայաստանի կառավարությունը գիհիշեցնե, որ գցերնարգե բոլոր անհրաժեշտ որոշումները և միջոցները պաշտպանելու Հայաստանի Հանրապետության և Արցախի մեջ ապրող իր ժողովրդի քոյության իրավունքը։ Արդաքին գործերու նախարարության և կառավարության խոսնակ։ Եվրոպական խորհրդարանի անդամներու կողմէ հայքերիներու վերապերյալ փանացեւի ջնշող մեծամասնութեամբ ընդունում ապացույցն է խնդիրի համամարտկային նշանակութեան։ Այս մասին հայտնած է Բելգիայի մեջ Հայաստանի Հանրապետության դեսպանութենեն։ Շնորհակալություն կհայտնենք Եվրոպական խորհրդարանին մարդասիրական այս խնդիրը բարձրացնելու գործին մեր կողքը լալու համար։ Հուսանք, որ համատեղ աշխատանքը կնպաստե բոլոր քերևարված անձանց անհապաղ ազատմանն ու անվտանգ վերադարձին հայրենիք վերամիավորվելու իրենց ընտանիքներուն, գսվի դեսպանության տարածած հաղորդակրության մեջ։ Հիշեցնենք, որ նախորդ օրը Եվրախորհրդարանը ընդունեց փանացեւ, որով կբարձրացրի Ադրբեջանին առանց որևէ նախապայմանի ազատարձակել հայ ռազմակերիներուն և քերևարված քաղաքացիական անձանց։ Թուրքիայի Հանրապետության պատմանի մեջ տեղակայված ռազմական անօթաչու թերչող սարքերու գայանած բազայի վրա օթային հարձակում իրականացվեր է։ Միևնույն ժամանակ օթային հարված հասցված է նաև շրնակի մեջ տեղակայված դիվիզիայի թեմ։ Պատմանի մեջ գիշերվա ընթացքին երեք անընդ մեջ բայթուն դեղի ունեցել է այն օթանավագայանի տարածքին մեջ, որտեղ տեղակայված են անօթաչու թերչող սարքերու և ռազմական անօթաչու թերչող սարքերու հենագետերը։ Բայթուններն ետք տարածքի մեջ գրագոցներու ցայներ հնչած են։ Մեծ քանակի շտաբօգնության մեքենաներ և զրահամեքենաներ ուղևորվել են թեփքի վայր։ Միաժամանակ օթային հարձակման ենթարկվել է շրնակի 20-րդ ջանդարմարիայի սահմանային դիվիզիայի հրամանատարությունը։ Այս մասին հայտարարած է Թուրքիայի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Արցախի և Հարագի շրջաններու մեջ պատմամշակութային ժառանգության բաբանման նյութը մշտապես կքննարկվի մեր խոսակցություններուն, ինչպես պաշտոնական Բաքուի, այնպես էլ պաշտոնական Երևանի հետ։ Այս մասին մայիսի 21-ի ջոբազրույցի ժամանակ հսավ Ռուսաստանի Թաշնության արդաքին գործոց նախարարի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նյութը մասնավորապես կխոսվի մայիսի առաջին կեսին Ռուսաստանի արդաքին գործերու նախարար Սերգեյ Լավրովի Հայաստան և Ադրբեջան գադարած աշխատանքային այցի ընթացքին։ Մենք կողմ ենք տարածաշրջանի մեջ ՅՈՒՆԵՍԿՕ առաքելության շուտապույտ կազմակերպմանը։ Գաշխադինք նաև ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներու քիձով նշած է ան։ Աֆրինի ազատագրման ուժերը հայտարարած են Աֆրինի տարածքին մեջ 11 թուրքամետ քրոհայիններու և 3 թուրք զինվորներու ոչնչացնելու մասին։ Այսօր Աֆրինի ազատագրման ուժերու կողմէ տարածված հայտարարության մեջ կսվի։ Մայիսի 19-ին մեր զինված ուժերը լայնածավալ քրոհային գործողություն իրականացուցեր են քրավյալ Աֆրինի Փասուֆանա գյուղի մադույսներուն մեջ թուրքական օկուպացիոն ուժերու թեմ։ Գործողությունը սկսած է ժամը 1-ին, որը արդյունքին ոչնչացեր են 4 թուրք վարձկաններ, իսկ երկուքը թիմած են փախուստի։ Հաջորդ ժամերու ընթացքին ոչնչացեր են ևս 7 վարձկաններ և վարձկաններուն օգնության եկած թուրքական բանակի 3 զինվորական, որոնք ժամանած էին Աֆրինի ազատագրման ուժերուն հակահարված դալու համար։ Արեմտյան Հայաստանի մեջ Վան նահանգի Բաշ-Քալեք հավարին 35 կիլոմետր հեռավորության վրա գտնվող բնական կոյացությունները իրենց յուրօրինակ տեսքով ուշադրություն կգրավեն և կհիացնեն այցելուներուն։ Քաղաքի բնության հրաշալիք այս դրավերդիները, որոնք տարիներ շարունակ լքված եղել են անվտանգության և տրանսպորտային խնդիրներու պատճառով, վերջին տարիներուն հյուրընկալել են մոտ 20,000 տեղացի և օտարերկրի զբոսաշրջիկներու։ Սակայն համաճարակի պայմաններուն այս տեսարժան վայրը լրաց էր։ Հադուկ բաբանվող տարածք հայտարարվել է ետք, ինչպես նաև իրենց բացառիկության տեսանկյունեն դրավերդիները հայտնվել են ուշադրության կետրոնին։
Այժմ եղանակիտակացման եւ անվտանգության վերահսկման հետ միասին վերապացված են եւ պատրաստ են ընդունելու այցելուներուն։ Գհորդորենք բոլորին դեսնելու այս բնական քաղաքացիությունը։ Հիշեցնենք, որ դրա վերդին լեռնային ձագոդեն քարի տեսակ է։ Գներկայացնե դեղումնային լեռնայնաբար, որ առաջացել է ածխաթթվային աղբյուրներեն հիմնականը երացող կամ կալցիումի կարբոնատով հարստացած դակ կամ սարա աղբյուրներեն։ Արևմտյան Հայաստանի դերսիմ նահանգի Ելան լեռան տարածքին սկսված անդարային հրթեհը կշարունակվի։ Օրեր շարունակ տարածվող ու հակնացող հրթեհը մարելու ուղղությամբ որևէ միջամտություն չէ կատարված։ Դեղական աղբյուրներեն ստացված դեղեցության համաձայն հաղորդում տարածված է, ըստ որու անդարային հրթեհը փրկվել է Չեմիշկեզեկ, Յոզատ, Օվաջի Կավարներու Երանգյունի մեջ գտնվող Ելան լեռան լանչերուն, եւ որ հրթեհը կարող է ավելի տարածվել։ Ելան լերան ստորոդին պրենգված հրթեհը, որ Արևմտյան Հայաստանի կարևոր բնական տարածքներեն մեկի Մունզուր լեռնաշղթայի շարունակությունն է, գսպարնա տարածաշրջանի մեջ կյանքի անվտանգությանը։ Չնայած հրթեհին պետք է հնարավորինս արագ միջամտել եւ մարել, մինչ այժմ իշխանությունները ոչինչ չեն ցերնարգած։ Մայիսի 26-ին Իտալիայի Դուշայի համալսարանի Բյուզանդական արվեստի պատմության դասընթացի շրջանագին Մադենատարանի ավագ գիտաշխատող Նազենի Ղարիբյանը դասախոսություն կգարտա ճարտարապետություն երկու աշխարհներու եւ երկու տարաշրջաններու միջև 4-5-րդ դարերու հայկական պաշտամունքային շինությունները նյութով։ Վասպուրականի 12-14 դարերու հայկական ցերակիրներու մասին դասախոսությամբ հանդես կգա նաեւ Ռոմա դրամասարանի հետազոտող Ռակել Ցանոնեն։ Դասախոսությունը կարող եք հետևել գայքի մեջ տեղադրված հղումով։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Հայաստանի ռադիոյի ժողովրդիկների նվակախումբ, ով հայոց քաչերի ստեղծագործությունը։ Տեսարովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։